Հարց համար 22. Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կարողությունների զարգացման ուսումնասիրություն պատվիրելու մասին հարցը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը կզեկուցի։ Համեցեք, պարոն։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Խոսքը 2026 թվականի բյուջեում վերաբաշխում կատարելու թույլտվության մասին է, որով նախատեսվում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը հատկացնել 321 միլիոն դրամ քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպությանը ICAO-ի հետ պայմանագիր կնքելու թույլտվություն տալուն։ Ինչ ենք նախատեսում ICAO-ի հետ պայմանագիր կնքելով։ Իրավական ակտի ընդունումից հետո հիմնական նպատակը կլինի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի վերակազմակերպումը, որը թույլ կտա կոմիտեին նաև շահույթ գեներացնել գործունեության ընթացքում, ինքնաբավություն կստեղծի, ինչպես նաև կստեղծվեն նոր կարգավորումներ, իրավական կարգավորումներ, որը մեզ հնարավորություն կտա կոմիտեի կազմում նաև ոչ Հայաստանի քաղաքացի գործընկերների ներգրավել, հաշվի առնելով նաև իրենց փորձը, եւ վերակազմակերպումը մեզ անհրաժեշտ է նաև արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ, որովհետև վերջին աուդիտի արդյունքներում մենք ունենք պատկեր, երբ որ անհրաժեշտություն կա այլ մասնագետների, այդ թվում նաև այլ աշխատավարձով իրենց ներգրավելու, որպեսզի կոմիտեում առկա խնդիրները կարողանանք լուծել։ Ընդհանուր առմամբ խոսքը սրա մասին էր, խնդրում եմ հավանության արժանացնել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խուդացյան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։